Անտալիայում Արարատ Միրզոյանը հանդիպել է Ադրբեջանի արտգործնախարարին։ Վերջինս բարձրաձայնել է Մինսկի խմբի լուծարման հարցը, իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանն առաջարկել խաղաղության համաձայնագիր եւ Մինսկի խմբի լուծարման դիմումը ստորագրել միաժամանակ։ 7 տարիների ընթացքում պետբյուջե մուտք է եղել հավելյալ 4.2 միլիարդ դոլար։ Ազգային ժողովում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը եւ նշել, որ բացառելու են վենդետաները, վերադարձնելու են թալանվածը, պատժելու են հանցագործներին։ 18 կողմձայնով Գյումրիի քաղաքապետ է դարձել Վարդան Ղուկասյանը։ Քաղաքացիական պայմանագիրը ընտրությանը չի մասնակցել, իսկ Մարտուն Գրիգորյանը հրաժարվել է ավականու մանդատից։ Իմ կարծիքով նոր սահմանադրության տեքստում չպետք է լինի հղում անկախության հռչակագրին, բայց որոշողը ՀՀ ժողովուրդն է, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունում Մալխասամոյանը 4-րդ անգամ արժանացել է չեմպիոնի կոչմանը, իսկ ծանրամարտի առաջնությունում հայ մարզիկները արդեն նվաճել են 3 արծաթե եւ 1 բրոնզե մեդալ։ Ռուսաստանը հրետակոծել է Ուկրաինայի Սումի քաղաքը, զոհվել է 32 մարդ, վիրավորվել 100-ը։ ԱՄՆ-ն չեղարկել է մի շարք ծրագրերի ֆինանսավորումը, այդ թվում Հայաստանում, մասն էլ հայտարարել, որ չեղարկվում են $215 միլիոն դրամաշնորհներ։